Հարկ իրոցիրեր ասը ժողովուրդը, շնորհակալ են տիրոջից, որ կրկին անարժանիս Աստված հնարավորություն տվեց ձեզի տեսնելու, Աստված օրհնի, մենք սիրում ենք ձեզ Տեր Հիսուսով, դուք մեր համար թանկ եք, հարազատ եք, Աստված օրհնի ձեզ, սրտումս ինչ որ կա կուզենամ մի թեմայի շուրջ խոսել, մի կարևոր, որ այսօր ամեն մեկիս շատ անդրաժեշտ է, Աստված այսօր մեր կյանքում ինչ ա ուզում, որ մենք ինչ անենք, որպիսի Աստուն հաճելի լինենք, որպիսի Աստու հետ հաղորդակից լինենք, մեր կողմը ինչ բաժին ունենք մենք սիրելիներ, տեսեք, Մատթեոս առեցարանում 11-րդ գլուխի, ես նորություններ չեմ ընթերցում, բայց ինչ որ Տերը Սուրբ Հոգով այդպես դրել ա սրտիս, որ ես ուշադրություն եմ դարձնում այսօր ես իմ անձին, ոչ թե ձեր կամ մյուսների, այլ իմ անձին, Աստված ինչ ա ուզում, որ ես ոնց պետք է լինեմ, և Աստուն ինչպիսին է հաճելի, ինչպիսի մարդ լինելն է հաճելի. 11-րդ Մատթեոս ավետարան 25 խոսքից այն հատվածն է, երբ որ Տեր Հիսուս Քրիստոսը այդպես Աստուծո գոհանալով ասում է. «Գոհանում եմ քեզանից, ով իմ հայր, երկնքի և երկրի Տեր, որ իմ աստուներից և գիտուներից այս բաները ծածկեցիր և երեխաներին հայտնեցիր»։ Հարավորվի տիրոջ անունը, սիրեներ, Աստված Տեր Հիսուս Քրիստոս ինչ ասում, «Գոհանում եմ քեզանից, ով հայր երկնքի և երկրի Տեր, որ իմ աստուներից և գիտուներից այս բաները ծածկեցիր»։ Այսօր դու, ես, քննենք մեր անձերը, մենք մի գուց այսօր մեզի դնում ենք իմ աստունի տեղ, գիտունի տեղ, բայց եթե մենք ուշադրություն դարձնենք, ամեն մի, եթե մի հոգի իրան իմ աստուն, գիտունի տեղ ա դնում, իր մտքի մեջ անգամ քույրիկից, եղբորից ինքը տեսնում ա, որ ինքը լավն ու բարձր ա, իմացեք ծածկված ա, այս կենաց խոսքերը քո համար ծածկված ա հոգի, դրա համար Աստված ուզում ա, որ մենք այս ամեն բանը լսելով, թե հոգին ինչ կսի այսօր մեզի, հնազանդվենք, հրաժարվենք այդ ամեն մարդկային իմաստություններից, որտեղ սիրեներ Պողոս Առաքյալը ինքը մեզի հորդորում ասում ա, ձեր ասում ա, առաջին Կորինթացի 2-րդ գլուխ 5-րդ խոսքից, ասում ա, ձեր հավատքը մարդկանց իմաստությունով չլինի, այլ Աստծո զորությունով։ Շատ կարևոր այսօր մանավանդ մենք ինպեսի ժամանակներ ենք ապրում, որ կարող է հակառակորդը իմաստությունով, մարդկային գիտությունով կարող է մեզ շեղել ավետարանից։ Դրա համար մեզ ինչ է հարկավոր, որ այս իմաստությունը, որ Տերը գոհանում ասում ա, որ ծածկեցիր, երեխաներին հայտնեցիր, և հայր ասում, սա հաճելի ա, և շարունակությունում ասում ա, այո, ով հայր, որտև այսպես հաճո է եղավ քո առաջին, հաճություն կա ասում, որ մարդը երեխայի պես է հավատում, երեխայի պես ընդունում, իսկ Պետրոս Առաքյալը, մեր սիրելի Պետրոս Առաքյալը ավելի խորացված մի բան ա բացում մեզի, որ եսօր ես ու դու մեր անձերը քննենք, ինչպես մեր սիրելի Պողոս Առաքյալ ասում ա, քննեցեք, տեսեք դուք արդյոք հավատքի մեջ եք թե ոչ։ Պետրոսի առաջին թուղթ, Պետրոսի 2-րդ գլխում այդ առաջին խոսքից Պետրոսը այսպես ասում, Սուրբ Հոգով առաջնորդված, արդեն գցելով ուշադրություն դարձնենք, ինչը, արդեն գցելով ինչ, առաջինը, ամեն չարություն, մեկ, երկրորդը և ամեն խաբեություն, երկուս,
Երրորդը կեղծավորություն, չորրորդը նախանց եւ ամեն չարախոսություն, հինգը բան։ Տեսեք, Պետրոս Առաքյալը շեշտ է դրել հինգը բանի վրա, որ մարդը սրան պետք է դեն գցի։ Պատկերացնում եք դուք ձեր տան մեջ, երբ որ մաքրում եք այդ զիբիլը, չես տանում դնում սերվանդի մեջ, այլ վեն ես նետում, շպրտում ես, ենթակա է դեն գցելու։ Մեր Պետրոս Առաքյալը ինքը մեզ այսօր հորդորում է։ Ես հաճախ մտածում եմ, սա նորա հոգիներին է վերաբերվում, բայց ես տեսնում եմ, որ այսօր հին հոգիներին է վերաբերվում սա։ Նորա հոգին ինքը պարզ անկեղծ է, միամիտ է, ինքը դեռ չի զանազանում 14, այսպես ասած, ինքը պարզ ինչ ասես ինքը հավատում է, բայց այս բաները լինում է հին հոգիների մեջ. Չարություն, հապեբայություն, կեղծավորություն, նախանց եւ ամեն չարախոսություն։ Առաջին, մարդը չարության մեջ երբ է լինում, ավետարան մեզի ասում է, արծաթասիրությունը ամեն չարության արմատն է, ամեն։ Մարդը եթե արծաթասեր է, փողասեր, նույթապաշտ, ինքը շատ հեշտ կարող է խաբել, հանուն իր շահին, դրամար երրորդը շեշտը դրվում է խաբեբայության վրա։ Մեր սիրտը չարու խաբեբայ, ժողովուրդ ջան, ինչքան մենք ասենք մեր սիրտը ուրիշ է, ես ուրիշ եմ, դրա խաբկանքը մի հավատացեք, եթե որ մտածում ես, դա սուտ է, սուտ է, եթե ես այսօր մտածում եմ իմ մասին լավ կարծիք, դա սուտ է, բոլոր մարդիկ սուտ են, Աստված է ճշմարիտ, մենք ավետարանին նայենք, եթե ես այսօր իմ մասին լավ կարծիք ունեմ, դա խապկանք է ինձ, դա խապում է ինձ, սա մարկային իմաստություն է, մարկային իմաստություն, մարկային իմաստությունը ո՞նց է շարժվում, արարքներով, գործերով, այս անում եմ, այն անում եմ, տասնոր տալիս եմ, ծոմը պահում եմ, փարիսեցական բնույթ։ Դրա համար սիրելի Պետրոս Առաքյալը մեզի ավելի խորացնում է, որ մենք ավելի խորանանք Աստծո խոսքի մեջ, եթե Հիսուս ասում է, ինչի է ծածկված իմ աստուներից, գիտուներից, եւ ո՞ւմն է սա հայտված, երեխաներին, ոչ թե փոքր երեխաների մասին է խոսք, այ ովքեր երեխայպես հավատում են տիրոջ, տիրոջ խոսքին, եւ իրենք կեղծավորությամբ, չարությամբ, նախանձով, չարություններով չեն շարժվում։ Այսօր շատերը կան, օրինակ ասեմ, մարկային իմաստություն, խորագիտությունը փոխել են խորամանկությամբ, սերը փոխել են կեղծավորությամբ, ժպտում են, բայց կեղծավոր են, ասում են սիրում ենք, բայց իրապես չկա սեր իրանց մեջ, ուզում եմ ես լինեմ, դու լինեք, նշանակություն չկա, Աստծո խոսքի առաջ մենք բոլորս պետք է խոնարհվենք, ուրիշտեղ չունեն գնալու, եթե ուզում ես փրկություն ունենալ, եթե ուզում են փրկություն ունենալ, ես պետք է խոնարհվեմ Աստծո խոսքի առաջ, Աստծո խոսքը ինձանից վեր պիտի դասեմ, իմ միտքը գաղափարը սուտ է։ Դրա համար Պետրոս Առաքյալը շարունակությունում ասում է, երբ կեղծավորություն, եթե մարդը խաբեբայ է, կարա կեղծավոր լինի հանգիստ, ինքը խաբեբայությամբ կարա կեղծավոր լինի, ախր ես քեզ սիրում եմ, բայց իրա մեջ ուրիշ ծրագիր կա, շահ կա, խաբկան կա, ինքը խաբեբայությամբ հակված է, եւ դրանից հետո նախանց, պատկերացնում եք, սրանք, որ շեշտվում այսօր, ես ինձ պիտի քննեմ, դուք ձեզ, մեր մեջ այդ նախանձը կա։ Նախանձ, այսինքն տեսնում ես քույրիկը, եղբայրը, հարևանը, չգիտեմ, ինչ որ մի լավ բանի են հասել ու մեջդ նախանձում ես։ Երբ որ մարդը սկսում է նախանձել, ինչ առաջանում, չարախոսություն։ Հիմի տեսնում եմ աղբորս, եղբորս Աստված օրհնում է, լեցնում է, Սուրբ Հոգով առաջնորդում է, մեջս նախանձը երբ որ առաջանում է, ես սկսում եմ իրան չարախոսել,
ասում եմ բեթի այդ եղբայրը, այդ եղբայրը ո՞նց կար, այդ եղբայրը սենց է, այս եղբայրը նենց է, չիրիկ է նենց է, այն է նենց է, սատանան էլ քնած չէ, որոշ մի քանի բաներ մազը դերանա դարձնում, եւ մարդուն հանձեր սկսում է չարախոսել, հիմի այս ամեն բանը, երբ որ մենք տեսնելով մեր կյանքում, մենք պետք է դեն գցենք, ժողովուրդ ջան, չփայփայենք ընդհակառակը շփտեն դեն։ Եվ դրանից հետո նոր մեզի հնարավորություն է տալիս, որ մենք նորացին, ասում են նորացին երեխաներ պես ցանկացեք այն բանավոր անխարդախ կաթին, որ նրանով աճեք դեպի փրկությունը։ Հետաքրքիր մի բան ասեմ, եթե մեր մեջ կա չարություն, խաբեբայություն, կեղծավորություն, նախանձ և կռիվ չարախոսություններ, ինչ է կարծում մենք կարող ենք երեխայի պես բանական անխարդախ կաթին փափակել, հը՞, երբեք չես կարա, ինչ ուզում ես ասել, հիմի քո ուզում ես մարկային իմաստությունը այդպես գործի մեջ դիր, մտածիր, քծիր, բռնիր մի երկրի, որ կարենաս երեխայի պես փափագես տիրոջ ճաշակելու այդ բանական անխարդախ կաթը, սա ծածկված կլինի, քո համար սա կապ չի լինի, կլինի գիտություն, դու կարող ես կարդաս, դու կարող ես անգիր խոսես, կարող ես մարդկանց դիմացիդ տեսնելով, դիմացիդ պահանջես, բայց դու կատնակեր չես լինի, ինչի համար, որտեղ դրա հետևանք էլ ունի, երբ որ մարդը կաթին փափագելով դեպի փրկություն է գնում, դրանից հետո ինքը ճաշա, այսինքն ինքը ճաշակում է տիրոջը, եւ ասում է, եթե ճաշակել է, որ Տերը քաղցրե, որին մոտեցել եք այն կենթանի վեմին, որ թե մարդկանցից անարված, բայց ասում մոտ ընտրված պատվական է, անունը փառավորվի տիրոջ, եթե ճաշակել ես տիրոջը, եթե ես տիրոջը ճաշակել եմ, տիրոջ համը տեսել եմ, ես ո՞նց կարա կարամ չարախոսել, ո՞նց կարամ նախանձել, հե ժողովուրդ ջան, չէ՞ որ Աստված ամեն բան տեսնում է, ինքը քննում է մեզ, հիմա ես կեղծավորություն անեմ ձեր նկատմամբ, բայց չէ՞ որ Աստու առաջ չէ կարա կեղծավոր լինեմ, Աստված ամեն բան տեսնում է, դրա համար Աստված մեզի հնարավորություն է տալիս, որ մենք այսօր մեր մարդկային իմաստությունը չպաշտենք Աստծուն, այլ այս ամենը դնենք Հիսուսի ոտքերի տակ, եւ երեխայի պես ասեք Տեր, մենք քեզ ենք ուզում, սիրելի Աստծո ժողովուրդ, եթե մարդը Աստծուն ճաշակում է, էսենց մի օրինակ բերեմ, ձեր կյանքում պատահած կլինի, հնարավոր է այս ճաշակած մարդը սայթակի, շեղվի, բայց տիրոջ համ տեսնողը տիրոջից չի հրաժարվի, այն երեխեն, որ երեխա հիմի եկել են ձեր տուն, ձեր հարազատները, երեխին մի լավ խաղալիք է բերում, սիրուն հրապուրիչ, երեխի ձերը տալիս, այդ երեխեն հրապուրվելով խաղալիքին գնում այդ քո բարեկամի գիրկը, եւ ոնց որ տեսնում ես երևույթին, որ այս երեխան վերջ, այս մարդուն ավելի շատ է սիրում, քան թե ծնողին, երեխա կա, որ ծնողը այդ պահին կանչում, ասում է, տղես արի գիրկը, ասում է, չէ, չէ, ոնց որ թե այդ երեխեն արդեն տեսնում ես, որ քեզ էլ չի սիրում, մեկ էլ այս բարեկամ ասում է, դե գիտեք ինչ, այս երեխին կարելի է այսօր տանել մեր տուն, դե ասում է տար էլի, հետա ձեր հատ լավ է էլի, ձեզ սիրում է, ասում են տուն, մութը տալիս է, այս երեխեն հոմորն է ճաշակել, հոր քաղցրություն է տեսել, լաց ու ողբը տնում է, մամային եմ ուզում, իմ մամային եմ ուզում, կաթիկ եմ ուզում, ինչ պետք է անենք, իշերվա հազարներ լինի, հետ են բերելու, ովքեր որ տիրոջ ճաշակում են, հնարավոր է սատանան հրապուրի զնգլիկներով, խաղալիքներով քեզի տանի, շեղի, բայց միևնույն է մարդը, որ տիրոջը ճաշակել է, համը տեսել է, Հիսուսից այն ուրիշ բան չի ուզում, մեկ էլ զգում է, տեսնում է, այս խաբվել եմ ես, այսքան վաղ խաբվել եմ, ես ինչ անձի խապում, ախր իմ Տերը քաղցրա, իմ տիրոջ մոտն է հանգստություն, իմ տիրոջ մոտ կա ուրախություն, ես ուր եմ եկել, մեկ էլ սկսում է, Հիսուս ջան, ես քեզ եմ ուզում, Հիսուս քեզ եմ ուզում,
Բացի քեզանից ուրիշ մեկը չեմ ուզում։ Հալելույա Տիրոջ։ Սիրելներ, մեզ այսօր պետք է որ մենք խոնարհվենք, մեր տարիներին չնայենք։ Տարիների, չգիտեմ, 30 տարվա ես, 25 տարվա ես, 40 տարվա ես, այսրան բոլոր խապկանք են։ Սա ուղղակի մարդկային իմաստությունն է, որ մարդը տեսնում է այդ տարիների բան։ Եթե մենք այդ տարիների մեջ Տիրոջ հետ չենք հայլել, երեխայի պես չենք եղել, այդ 40 տարին դու զուր ես հասկացրել։ Բայց եթե դու Տիրոջ հետ 40 տարի ապրել ես, 40 տարի վայելել ես, դու արդեն ավետարան ասում ա, դու կաթի չես էլ փափակի, կերակուրը, ավելի խորը Աստված քեզի կերակրում ա, և դու աճում ես, ոչ թե մնում ես մանուկ։ Նրա համար, եթե նայում ենք շարունակությունը, և ասում ա, և ասում մոտ ընտրված և պատվական է, դուք էլ ասում ա, կենթանի քարերի պես շինվեցեք, հոգևոր տաճար, սուր կայանություն, հոգևոր պատարակներ մատուցանեք, Աստու ընդունելի Հիսուս Քրիստոսի ձեռով։ Եվ այս ժամանակ մեր մեջ ինչ է լինում, երկրպագություն, մեր միջից բխում է փառաբանություն, օրհնություններ, էլ չի լինում նախանց, էլ չի լինում չարություն, խաբեբայություն։ Մենք սիրելներ, այսօր Աստված մեզի բազում հնարավորություններ է տվել, որպեսզի այս իրավիճակների մեջ մենք մեզի քննենք և ճշմարտությունը ամուր բռնենք։ Տեսեք, ավետարանում համար կա էլի առաջին կորինթացիս 2-րդ գլխի 7-րդ խոսքից կարդամ, որ ավելի պարզ լինի։ Բայց մի խոսքի վրա պետք է կանգնենք, որ շատ կարևոր է։ Եթե մենք այսօր երեխայի պես հավատում ենք, այդ կաթով ենք սնվում, կաթը դա Աստու խոսքն է, այս խոսքն է մեր սնունդը, մենք արդեն սկսում ենք աճել, ոչ թե մնում ենք երեխա, այլ հոգևորապես աճում ես դու։ Եվ տեսեք ինչ ասում, այլ Աստծո ծածուկ իմաստություն ենք խոսում խորհրդով, որ Աստված հավիտենից առաջ սահմանեց նրան մեր փառքի համար, որ այս աշխարհի իշխաններից ոչ-ոչ ճանաչեց, քանզի եթե ճանաչած լինեին, փառքերի Տիրոջ չէին խաչանել, այլ ինչպես գրված է, ինչ որ աշկը չտեսավ։ Եթե մենք այսօր մարկային իմաստությունով ենք շարժվում, մենք կսկսենք նայել մեր աչքի տեսածով, բայց եթե մենք հավատքով ենք ապրում, Աստծո խոսքով, երբ երեխայի պես ենք ընդունում Աստծո խոսքը, այստեղ բացվում է ինչ որ մեր աչքը չի տեսնում, այդ սկսում ես տեսնել։ Տեսեք, այն ինչ որ աչքը չտեսավ, և ականջը չլսեց, և մարդի սիրտը չընկավ, այն պատրաստեց Աստված իրեն սիրողների համար։ Ում համար պատրաստեց? Իրեն սիրողների։ Իմի, եթե մենք Աստծո որդի ենք, եթե մենք մեր հորը հայր ենք կոչում, մենք իրան պետք է սիրենք էլ, եթե մեր երեխաները մեզի չեն սիրում, այդ երեխայի լինելու հատկությունը կորում ա, էլ այդ ինչ երեխա, սերը ուղղակի խոսք չէ, ժողովուրդ ջան, սերը ինքը գործ ունի։ Տեսեք, Աստված այնպես սիրեց աշխարհ, իր գործը որը իր որդուն տվեց։ Այսօր մեր այս սերը մեր մեջ, եթե այդ սերը կա դեպի Հայր Աստված, այդ սերը արտահայտություն ունի մեկ ամեր հոր սիրուց, իր խոսքը երբեք գետին չեն գցելու։ Ինչ որ ասիք, ասենք այո և ամեն, Տեր, քո կամքը լինի, ոնց որ կամենաս։ Եվ ասում է շարունակությունում, բայց մեզ հայտնեց Աստված իր հոգով, որովհետև հոգին ամեն բան քննում է, և Աստծո խորքերն է, որտեղ մարդկանցից ով գիտի մարդի բաները, եթե ոչ մարդի հոգին, որը նրանում է, այնպես էլ Աստծո բաները ոչ ոք չգիտի, եթե ոչ Աստծո հոգին։ Եմ մենք ոչ թե այս աշխարհի հոգին առանք,
Այ այն հոգին, որ Աստվածանից է։ Ինչ Աստվածանից ենք առել։ Մենք նոր ծնունդ ենք։ Մենք այս աշխարհի հոգին չենք առել, այլ Աստծո հոգին է եկել մեր մեջ։ Եվ մեր հոգին եկել է մեր հորը հետ հաղորդացվելու, ճաշակելու, որ ինքը քաղցր է։ Եթե այդ հոգին չկար, մենք իրա հետ հաղորդ չենք լինի։ Եվ ասում է, հոգին, որ Աստվածանից է, որ ճանաչենք այն բաները, որ Աստվածանից տրված է մեզ։ Եթե մենք այսօր հոգով այդ հոգու հետ հաղորդ չլինենք, մենք ո՞նց կարանք ճանաչենք։ Այնտեղ ասում է, փափագեցե, չէ, շնորհակալ եմ, իմաստուններից, գիտուններից պահեցիր։ Եթե մարդ իրան իմաստուն է, գիտուն է, պատկերացու են երեխեն, որ ինքը իրան զգում է, որ ինքը առանց իր հոր ամեն ինչ էլ կանի, դեռ ինքը չափահաս, չէ, մտածում է, ես կապրեմ, երեք հասարակ մի բան, այտենց խոսում էինք, ասեցին մարդը, ասում են, պտի փախնենք այս երկրից, բան, ման, վերջ, ես ասա, Հայաստան կտան թուրքերին, այստեղ ապրելու տեղ չէ, ու շատ ցավում եմ, որ շատ հավատացյալներ այդ մտքին են, որ սա ուզում են փախնել, հիմի, ես էլ ասում եմ, ով էթումա թողեցա, ես չեմ էթա, պարկ ասում, Աստված ընձի, ոնց կամենա, այն ընձը թող լինի, իմ տղեն, ասեց, ես էլ մեծացակ էթամ, ասի, խի պտի մեծանաս նոր էթաս, հիմի գվալիս կնա, դա լավ, ես կեզի պահեմ, մեծացնեմ, ես որ էլ ես վրեցես թրնես, հիմի գվալիս կնա, պատկերացնում եք, երեխեն արդեն ինք մեկիչ, եթե մեկիչ էլ իրան, մեկիչ ասումա նստելա ծառի խով, գիտի իր խովնա, երեխեն, երբ որ մենք այսօր Աստված մեզի լեսնում է, օրհնում է, կարծում ենք, թե մենք դե լավն են, դրա համար էլ էսենց է, պետք է, էսենց է պետք, էսենց էլ պետք է լիներ, ես այսպիսի մարդ եմ, դրա համար էլ էսենց է լինելու, մտածում ենք և սկսում ենք ինչ են տան որդու նման, անառակ աղբոր, մեծ աղբոր պես, ինչ անել, հորից զատվել, այսինքն ուշք ու միտքը ուրը լինել, այսինքն ինքը երեխայի պես է, թե ոչ, չէ, երեխայի պես չէր, նրան հոր ներկայություն հետաքրիր չէր, նրան հետաքրիր է ուրը և բարեկամը, այսօր շատ հավատացյալները պես են, ցավոք սրտի, ինչը, ասում, հետքան ասում, ետարքի, ասո օրհնությունը, ասո հաջողությունը, զորությունը, որ Աստված օրհնի, իմ տունը, տեղը, երեխեքս, հաջողությունս, առևտուրս, ջեբիս, թողը, վերջապես, ես բաները, փարքեզի, այդքան բան արա, ես էլ կսեմ փարքեզի, էսա, էսի, որ ցավալի է, բայց Աստծո նպատակը սա չէ, Աստված իր հոգին չի տվել մեզ, որ մենք ուղղակի այդքանը, այդքանով բավարարվենք, ոչ, ասում է, հոգին, որ Աստվածանից է, ճանաչենք այն բաները, որ Աստվածանից տրված է մեզի, ինչ է տրված, որն էլ խոսում ենք ոչ թե մարկային իմաստության սովորած խոսքերով, այն սուրբ հոգու սովորածներով, հոգևորների հետ համեմատելով, պատկերացնում ես, հիմի քեզի մի բան եմ ասում, եթե դու Աստծո հոգով լցված ես, Աստված քեզի ճանաչեցնում է ճշմարտությունը, դու ամեն բան պետք քննես հոգևորները, հոգևորների հետ համեմատելով, հիմի ես Արտուր ախպեր ես ինչ ասում, լմեր տեսնեմ, եսի հոգևոր բան ասում, մեր ավետարանի լույսին բերեմ, չէ, այդպես չէ ժողովուրդ ջան, բայց եթե մենք այսօր մեր մարկային իմաստությունով ենք շարժվում, այ էսի չիտախքիր բանը պատմում, շատ ճիշտ է, գիտես, շատ իմաստուն խոսքեր է, փիլիսոփայական, այսօր շատերը շատ իտախքիր, գեղարվեստական, փիլիսոփայություն են անում, բայց Քրիստոս չկա մեջ, Աստծո հոգին չէ, նորանոր բաներ կարող է հայտնել, նոր չգիտեմ, չկրված ավետարաներից, չակերտավոր, բայց այսօր մեզ ինչ ապետ, որ մենք ճանաչենք, են հոգուց, որ սովրեցինք, այդ հոգին ամեզի եկել, ճշմարտության հոգին կուղարկեմ ձեզ, և ինքը ամեն ճշմարտության ձեզ կարաշնորդի, այսօր մենք հոգու հետ հաղորդ ենք,
Եթե ես հոգու հետ հաղորդ եմ, ես ճաշակում եմ տիրոջ, երեխայիպես էլ հավատում եմ, Տերը բարձրերում բնակվի, լինում ա սուրբ տեղերում, Եվ լինում ա կոտրած ու խոնար հոգիների մեջ, Աստված բնակվում ա կոտրած խոնար հոգու մեջ, Աստված լինում ա այն մարդու կյանքում, ովքեր երեխայիպես են, Եվ նրանք ասում են Աբա հայր, իրապես հայր քեզ ենք ուզում, դու մեր հայրն ես, Եթե հայրն ա, նա մեր հայրն ա, մենք իր դուստրն ու երեխաներն ենք, տղաներն ու աղջիկներն ենք, Եվ երեխայի պես պիտի հավատանք իրան, թե ինչ է լինի մեր կյանքում, դժվարություն, նեղություն, տարապանք, մեզի ոչինչ չի կարա խախտի, Քրիստոսի սերից ով պիտի զատի, կորոնավիրուսը, պատերազմը, մահը, սիրներ ավետարան, որ գրվել ա, ավետարան ճանաչենք մենք, ավետարանի ամեն մի խոսքը ճշմարտություն ա, ավետարան ասում ա, մեկտեղ հավաքվել մի թողեք, Ավետարան, որ գրվել այս ամեն բանը տեսնել աստված, որ վերջին օրերում կորոնավիրուս պետքի դուրս կա, չգիտեմ պատերազմեր պետք է լինի, գրված է ամեն ինչ, ինչ է կարծում աստված